1918 թվականին Ստամբուլի ռազմադաշտային դատարանների սահմանած պատիժը հայոց մեծ եղեռնի գլխավոր կազմակերպիչների նկատմամբ այդպես էլ գործիչ դրվեց։ Պատճառը մեծ դերությունների քաղաքական երեսպաշտությունն էր և Մուստաֆա Քեմալի հայատյաց դիրքորոշումը։ Արդարություն թախանձող, բայց ձեռնունայն մնացած հայությանը քաղաքագիրտ աշխարհը չթողեց այլ ելք, քան դիմել այրուն ռուշտ լիցուհու հովանավորությանը։ Թվականի աշնանը Երևանում ընթացող դաշնակցության 9-րդ համաժողովին գաղտնի վճիր կայացվեց ոչնչացնել 1915 թվականի Հայոց մեծ եղեռնի գլխավոր կազմակերպիչների։ Ծրագիրը հին հույների վրիժառության աստվածուհու պատվին ստացավ Նեմեսիս անունը։ Նեմեսիս ծրագրով այլոց թվում ոչնչացման դատավճիր կայացվեց Բեհայեդդին Շաքիրի և Ջեմալ Ազմիի նկատմամբ։ Բեհայեդդին Շաքիր, Իտիհադ վետերակի կուսակցության երևելի անդամ, ծնվել է 1874 թվականին Թրակիայում։ Լինելով Թալիաթ Փաշայի համերկրացին ու համախոհը, վայելել է նրա անվերապահ վստահությունը։ Թուրքիայի պաշտպանության նախարարության կազմում ստեղծել ու գլխավորել է հատուկ կազմակերպությունը՝ Թեշկիլատ-ի-Մահսուսա, որի միջոցով ի կատար են ածվել հայոց կոտորածների ամենազարհուրելի դրվագները։ Առաջին աշխարհամարտի ավարտից հետո հաջողությամբ խուսափել է պատժից և ապաստանել Եվրոպայում։ Ջեմալ Ազմի, Տրաբզոնի նախկին նահանգապետ, ծնվել է 1868 թվականին Արաբկիրում։ Բեհայեդդին Շաքիրի մտերիմն ու հանցակիցը հայկական կոտորածների կազմակերպման գործընթացում։ Իր գործած զարհուրելի ոճիշների համար ստացել է Տրաբզոնցի մսակգործ մականունը։ Հարյուրավոր հայկանանց ու երեխաների հենց նրա հրամանով խեղտամահ են արել Սևծովում, իսկ առավել գեղեցիկ դեռատի և նույնիսկ մանկահասակ աղջիկներից նա կազմել է հարեմ իր 13-ամյա որդի հեքմելի համար։ Ռազմադաշտային դատարանը նրան դատապարտել է մահվան, սակայն Ազմին ճողոպրել է Եվրոպա։ Նեմեսիս ծրագրով Բեհայեդդին Շաքիրի և Ջեմալ Ազմիի ոչնչացման օպերացիան վստահվեց Արշավիր Շիրակյանին և Պարան Երկանյանին։ Արշավիր Շիրակյան ծնվել է 1900 թվականին Պոլսում։ Պատանի հասակում ներգրավվել է հայոց ազատագրական պայքարին և վարել ընդհատակյա գործունեություն։ Հետախույզի և մարտիկի բնածին բացառիկ հատկությունների շնորհիվ ներգրավվել է Նեմեսիս ծրագրում և դարձել նրա գլխավոր հարվածային ուժը։ 1920 թվականին մարտի 27-ին Պոլսում ոչնչացրել է հայ մատնիչ թուրքական ոստիկանության գործակալ Վահե Իսանին։ 1921 թվականի դեկտեմբերի 5-ին Ռոմում գնդակահարել է Օսմանյան կայսրության նախկին վարչապետ Սայիդ Հալիմին։ Արամ Երկանյան ծնվել է 1900 թվականին մայիսի 20-ին Էրզրումում։ Պատանի հասակից ներգրավվել է ազգային ազատագրական պայքարին։ Առաջին աշխարհամարտի օրերին կամավորագրվել է Դրաստամատ Կանայանի գնդին և մասնակցել Բաշ-Աբարանի հերոսամարտին։ Նեմեսիս ծրագրի շրջանակներում 1920 թվականի հունիսի 19-ին Թիֆլիսում գնդակահարել է Շուշիի և Բաքվի հայության կոտորածների գլխավոր կազմակերպիչներից մեկին՝ մուսաֆաթական Ադրբեջանի նախկին պաշտպանության նախարար Ֆաթալի Խան Խոյսկուն։ Արշավի Շիրակյանի և Արամ Երկանյանի Բեռլին ժամանելուն ընդառաջ Հրաչ Փափազյանը արդեն հայտնաբերել էր երիտթուրքական վերնախավի ու մասնավորապես Շաքիրի ու Ազմիի որջը։ Թալիաթի սպանությունից հետո իթիհատականները ընդհատակ էին անցել ու նաև ապավինում էին այն հանգամանքին, որ իրենց անվտանգությունը այդուհետ հանձն է առել ապահովելու գերմանական գաղտնի ոստիկանությունը։ Սակայն ողջ մնալու նրանց հույսերը սին էին։ Արշավի Շիրակյանը ռումինահայ մեծահարուստի որդի Թորգոմ Ղազարյանի անվան տակ մտերմացել էր Բեռլինի ոստիկանության ՈՄՆ բարձրադիր պաշտոնյայի հետ և գերազանց տեղեկացված էր թուրքերի պաշտպանության միջոցառումների։ Բեհայեդդին Շաքիրի և Ջեմալ Ազմիի մահվան դատավճիռը գործի դրվեց 1922 թվականի ապրիլի 17-ին երեկոյան ժամը 23:30-ին Բեռլինի Ուլհանդշտրասե փողոցի վրա թիվ 80 տան մոտ, որտեղից նրանք դուրս եկան շրջապատված թիկնապահներով և մտերիմներով։ Ջեմալ Ազմին մահացավ անմիջապես Արշավի Շիրակյանի մեկ դիպուկ կրակոցից։ Շիրակյանի արձակած երկրորդ գնդակը դիպավ Շաքիրի աջ այտին, սակայն չսպանեց նրան։ Վրա հասած Արամ Երկանյանը մեկ կրակոցով գլխին վերջ տվեց Շաքիրի կյանքին։ Նույն պահին վնասազերծվեց նաև խմբի թուրք թիկնապահը, իսկ նրա հետ եղած գերմանական գաղտնի ոստիկանության գործակալը հասցրեց ճողոպրել։ Գործն այդպիսով վերջացած էր։
Նեմեսիսի սրբազան ուխտով Բեհայեդին Շաքիրն ու Ջեմալ Ազմին լրացրին մահվան դատապարտված դահիճների ցանկը։